Անիի համայնքային ոստիկանները ստացել էին օպերատիվ տվյալ, որ Բագրավան գյուղի վարչական տարածքում գյուղնշանակության հողատարածքն օգտագործվում է արդյունահանման նպատակով։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ 2012 թվականին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններից մեկին վարձակալական իմունքներով հատկացվել է 1 հեկտար և 3.13 հեկտար մակերեսով տարածքներ, սակայն ընկերությունը արդյունաբերական գործունեություն է ծավալել նաև այդ տարածքներից դուրս, որտեղ արոտավայրեր և վարելահողեր են։ Մայիսի 6-ին Անիի համայնքային պետարանից ստացված փաստաթղթերի ուսումնասիրության պարզվել է, որ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հիշալքից տարածքներն օգտագործել է առանց գործառնական նշանակության փոփոխման և առանց թույլտվության։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արտիկի և Անիի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։